Խոսքի իրավունքն է եթերում բարի երեկո, զրուցելու ենք Արա Հակոբյանի հետ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահի։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք։ Սկսենք Կապանի դեպքերից։ Կարող ենք ասել, որ սա ազդակ է, որ ահա այսպես են վարվելու բոլոր այն անձանց հետ, որոնք անհամաձայնություն ունեն իշխանությունների հետ կամ նրանց հիմքով չեն։ Տեսեք, Կապանի դեպքերը ընդհանուր առմամբ կարելի է բաժանել երկու հատույթի։ Առաջինն է հենքում, ինչքան ես գիտեմ, որոշակի քրեական բովանդակությամբ գործ կա, որը քննություն, որի հետ կապված քննություն է ընթանում, և որևէ գնահատական բնականաբար այդ գործի հետ կապված ես չեմ կարող տալ, որովհետև իրավական կողմի ակնկալիք է։ Իրավական մասին չանրադառնալով, գանք մյուս մասին, երբ որ մարդկանց տարել են բաժին, և մարդիկ ենթարկվել են խոշտանգումների կամ առնվազն բռնությունների։ Այ այս մասով ձեր հարցը ունի լեգիտիմություն, ասենք, որովհետև ինչ եք մարդկանց խոշտանգում, ինչ եք մարդկանց վրա բռնանում, այսինքն դա ոստիկանների բաց թողումն է կամ ոստիկանների դրսևորումն է, թե դա հանձնարարականն է մարդկանց վախեցնելու, որ այ դուք տեսեք, դուք այսինչ մարդու շրջապատից եք կամ միջավայրից եք, որը քաղաքական իմաստով չի հարում մեզ կամ ավելին կարող է եւ ընդդիմադիրա, այդ ձեզ այսպիսի բան է սպասում, որտեղ սրան նախորդեց մի քանի այլ դեպք եւս։ Ամենա զավեշտալի դեպքերից մեկը նա էր, որ Լանզարոտեի կոնվենցիայի հետ կապված, երբ որ եղավ անհամաձայնության գործողություններ, ակտիվիստին Աննա Արտուր Ալեքսանյան, որը համաձայն չէր նրա հետ, որ այդ կոնվենցիան անցնի, որտեղ վտանգվում է մեր ընտանիքի արժեքի համակարգը, նրան ի վերջո կալանավորեցին պատգամավորի վրա հեծանիվով վրաերթի փորձի համար։ Դա զավեշտ է, որից հետո իր գործընկերները, իր ընկերները փորձեցին դժգոհությունը իրանց արտահայտել, արդեն նրա կալանավորման հետ կապված նրանց էլ մի քանի անգամ ձերբակալեցին։ Սա ի՞նչ է, վախի միջավայր։ Իշխանությունը տեսնում է, որ արդեն իր վարկանիշը հասել է անկման այն մակարդակի, որ միայն ուժային միջոցներով կարող է իր իշխանությունը պահպանել։ Սա դրա դրսևորումն է։ Պարզ է ձեր տեսակետը։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը ասաց, որ հնարավոր է գնան վարակվածների խորը սորտավորման, ահա այս բառով։ Երբ են պացիենտներն են հիմնականում վերցվում բուժման, որոնք շանս ունեն փրկվելու եւ հակառակը։ Այս ձևակերպումը եւ մոտեցումը առհասարակ առողջ չեք համարում։ Հետաքրքիր է այդ մոտեցումը ինքնա որ արտահայտում է, որտեղ նույն Արսեն Թորոսյանը սանս մի քանի ամիս առաջ ընդհանրապես ասում էր, որ սա անլուրջ է, գրիպին նման հիվանդություն է, որ ինքը երեխաներին դպրոց է ուղարկելու եւ այլն։ Այսինքն այն մոտեցումը անլուրջ, անլրջության մոտեցումը, անլրջության քարոզը, որ կար իշխանությունների կողմից ընդհանուր առմամբ, մասնապես առողջապահության նախարարի կողմից, հիմա եկել են նրան այդ իրավիճակի վատ կառավարման արդյունքում, եկել են նրան, որ արդեն ուզում են սորտավորել մարդկանց, սորտավորել, թե այս մարդը իշխանովա լուրջ հիվանդ կամ կարող է հիմա սկսեն սորտավորել արդեն ըստ տարիքային խմբերի, ըստ նրա, թե մարդիկ ունեն այլ հիվանդություններ, թե չէ, այս մարդուն ավելի հեշտ է փրկել, թե ավելի դժվար է փրկել, այսինքն սա ի՞նչ դրսևորում է։ Ճգնաժամային կառավարման բացարձակ տապալում է, որովհետև մենք ունենք ճգնաժամ, առողջապահական ճգնաժամ, եւ թե ընդհանրացնեմ, ունենք ընդհանրապես կառավարման ճգնաժամ, բայց տվյալ դեպքում խոսում ենք առողջապահության մասին, եւ այդտեղ եղած տապալումները արդեն ուղղակիորեն պրոյեկտում են մարդկանց վրա, մարդկանց սորտավորման եւ կորոշեն ում բուժան, թե ում ոչ։ Անոր տեսակի սահմանափակումներին ինչպես եք վերաբերվում վարչապետի ամենաավերջին լայվը, այսպես դիմակով, որ մտել էր։ Այլևս կարծես ամենուրեք պետք է դիմակով լինել, այդպես հասկացվեց, ամենայն դեպս կարծիքները, նաև փաստերը դիմակ կրելու վերաբերյալ, դրա արդյունավետության վերաբերյալ, մեղմ ասած, իրարամերժ են։ Այլ շարժառիթներ տեսնում եք թաքնված այդ դիմակ օպերացիայի տակ, օրինակ ինչպես հաճախ ասվում է, քաղաքական կամ սոցիալական ընդվզումը կանխելու նպատակ ունի դա, կամ հոգեբանորեն մարդկանց բարի զբունի իմաստով եւ փոխաբերական իմաստով մարդկանց բերանները փակելու եւ իրենց ենթարկեցնելու նպատակ կա։ Տեսեք, նորից առողջապահական տեսակետից ժամանակին, երբ որ
կար կարանտին, սկսենք նայած, որ կարանտինը ուշ մտցրեցին, ժամանակին չարեցին անհրաժեշտ քայլերը եւ մարդկանց մեկուսացման խնդիրները բավարար չլուծվեց, եւ եկավ պահ, որ կարանտինը որոշեցին վերացնել, որտեղ փաստորեն սոցիալ-տնտեսական խնդիրները այլևս չեն կարողանում լուծել, առողջապահականը չեն լուծում, հերիք չի, նաեւ սոցիալ-տնտեսական խնդիրները չկարողացան լուծել, եւ մարդկանց ասացին լավ, ազատ եք, դուրս եկեք, բայց որոշակի նախապայմաններով։ Հիմա այդ նախապայմանները իրենք իրենցով կարող է եւ օգտակար լինեն, եթե դրանք պահպանվեն եւ պահպանեն ընդհանուր առմամբ եւ նորից վերահսկողությունը պետության կողմից լինի արդյունավետ։ Երբ որ դա էլ չկա, մնում է մենակ այդ դիմակը, ապա այստեղ մի հատ հետաքրքիր օրինակ էր, ես վերջերս ես դիտում եի, որ ժամանակին Ամերիկայում, երբ որ կա ստրկատիրություն, ստրուկների վրա դիմակներ էին հագցնում եւ դա ճնշման գործիք էր համարում, որովհետեւ այդ պարագայում ստրուկը ավելի կանխատեսել էր հոգեբանական ճնշման առարկա, որպես ավելի կառավարել էր եւ նաեւ այդ ընթացքում նա պետքա չխոսեր։ Այսինքն ես հիմա չգիտեմ, սա ի՞նչ գործիք է, առողջապահական գործիք է, եթե նա առողջապահական գործիք է, ապա այս դեպքում նա պետքա զուգակցվի նաև ուրիշ գործողություններով, բայց կարող է բացի առողջապահականից նաև այն ինչի վրա դու քողում եք անում, այսինքն նա կարող է ունենալ նաև հոգեբանական ազդեցություն եւ մարդկանց ավելի կառավարելու դարձնելու նպատակ։ Վրաստանի հետ առողջապահական սկանդալը ըստ ձեզ հաղթահարված կարելի է համարել, թե ոչ մի սկանդալ էլ իրականում չկար, դա ինչպես առողջապահության նախարարության ներկայացուցիչներն են մեկտաբանում, լրատվամիջոցների ֆանտազիայի արգասիք էր։ Ըստ ձեզ մեր առողջապահության պատասխանատուների վարքագիծը դիվանագիտության մեջ տեղավորվող վարքագիծ էր։ Խնդիրը հետևյալն է, որ ընդհանուր առմամբ մեր կառավարության մոտեցումը, սկսած վարչապետից, վերջացած առողջապահության նախարարից, հետևյալն է, որ ցանկացած բաստողում դա ինես մեղքը չի։ Իրենք պատասխանատու չեն որևէ բաստողման համար։ Այն վարչապետի վերջի ելույթներից մեկի ժամանակ, լայվ ելույթներից մեկի ժամանակ նա ասաց, որ ամբողջ պատասխանատվությունը առանձին անհատների ընդհանուր առմամբ ժողովրդի վրա։ Պահպանեք այս կանոնները եւ ամեն ինչ կլինի լավ։ Չեք պահպանի, դա ես ինչ անեմ, դուք եք մեղավոր։ Հիմա դրան զուգահեռ կա նաեւ մյուս բանը, եթե մեկը հաջողում է եւ այդ մեկը իրանք չեն, անպայման փորձում են գտնել պատճառներ այդ հաջողությունը որոշակերպ արժեզրկելու համար։ Եվ այդ համատեքստում է, որ իմ կարծիքով պետք է նայել առողջապահության նախարարի հայտարարությունը, որտեղ Վրաստանի հետ կապված դա առաջի հայտարարությունը չէր, մինչև այդ էլ արվել հայտարարություն, ասելով նրա մասին, որ բախտները բերել է, ինչ որ մի բան իր ասմոտ ավելի լավ է ստացվել, բայց դա պատահականություն է քան մեր մոտ, հիմա էլ ձեր ասած դիվանագիտական իմաստով կոպիտ դրսևորում էր, որովհետև համեմատական էր տարվում, եւ այդ համեմատական իրականի թվերի վիճակագրության տեսակից հաստատ օգուտ մեջ չի, բայց համեմատական էր տարվում եւ ասում էր, մենք ավելի բարվոք վիճակում ենք, ինստիտուցիոնալ իմաստով ավելի լավ կառավարելի ենք եւ ավելի լավ զարգացած ենք, քան վրացիք։ Եթե դա արձագանք չի եղել վրացիների կողմից, այլ ասում են լրագրողների բանը, խաղեր են, այսպես ասած, ապա ես դրան չեմ համաձայնի, որովհետեւ չեն կարող վրացիք դրան չարձագանքել, որովհետեւ հայ նախարարի խոսքը եղել է։ Գերմանիայի կառավարությունը փակել է Արցախ.դ Արցախի կայքը եւ Արցախի ներկայացուցիչի Facebook-յան պաշտոնական էջը։ Կարծես մի փոքր ստվերվեց այս թեման, բայց ես ուզում եմ անպայման բարձրաձայնել։ Ինչպես կմեկնաբանեք, կորակեք այս տեղի ունեցածը։ Դուք համարում եք, որ սա զուտ նստավայր երկրի օրենսդրությամբ պայմանավորված հարց է։ Ես այդպես չեմ համարում, ընդհանուր առմամբ արտաքին քաղաքականության մեջ, մասնավորապես Արցախի հարցում մենք ունենք լրջագույն խնդիրներ։ Որոշ ժամանակ առաջ, եթե հիշում եք, նաև Ֆրանսիայում քույր քաղաքները սկսեցին հրաժարվել Արցախի հետ, քույր քաղաքները ֆրանսիական սկսեցին հրաժարվել այդ, այսպես ասած, կապից։ Հիմա Գերմանիայում եւ ընդհանուր առմամբ Արցախի հետ կապված մենք ունենք խնդիր։ Խնդիրը հետեւյալն է. Մենք չենք կարողանում համարժեք ներկայացնել մեր հարցերը եւ չենք կարողանում ներկայացնելուց բացի նաեւ համարժեք պաշտպանել մեր շահերը։ Եվ մենք եկել ենք մի վիճակի, որտեղ վտանգված է մեր ընդհանուր համահայկական պետականությունը, որովհետեւ մենք աշխարհակաղակական համապատասխան կենտրոնների հետ մեր հարաբերությունները չենք լավացրել, այլ հակառակը վատթարացրել ենք։ Մենք դրանց մեջ են նաև Մինսկի համանախագահ երկրները։ Մենք մեր
հակառակորդ թշնամի երկրին տվել ենք հնարավորություններ ավելի ազատ գործելու եւ իր ազատությունը նաեւ բանակցային սեղանի շուրջ եւ նաեւ հանրային ավելի ազատ արտահայտելու եւ կանգնած ենք մի վիճակի մեջ, որ ոչ ոք չգիտի, բացի մեր համապատասխան պաշտոնյաներից, թե նա ինչով է զբաղված Արցախի հարցում։ Տարբեր վերջի ժամանակներից տարբեր հա բաներ ունեցանք, լուր ունեցանք, տարբեր լուրեր ունեցանք, տարբեր համապատասխան արտաքին մեր գործընկերներից, որոնք ասում էին, որ Արցախի շուրջ, բանակցային Սևանի շուրջ, այսինչ կամ այնինչ փաստաթուղթն ա դրած, կամ այսինչ կամ այնինչ դրույթներն ու սկզբունքներն են քննարկվում։ Մենք չկարողացանք դրան համարժեք արձագանքել։ Մենք էսի նկատի ունեմ հայաստանյան պատասխանատուները չկարողացան համարժեք արձագանքել։ Եվ հիմա ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կամ դուք, մենք չգիտենք Արցախի բանակցությունների շուրջ ինչա կատարում, եւ դա չի կարող չազդել Արցախի շուրջ մնացածի վերաբերմունքին, այդտում Գերմանիայի։ Շատ լավ։ Միքայել Մինասյանի բացահայտող լայվերին երևույթը հետևում եք։ Վարչապետը պրակտիկորեն հրաժարվեց հերքել իր մերձավորների անվան հետ կապված սկանդալի մասին լուրերն օրինակ։ Ուղտի օրինակն էլ հատկապես ուշագրավեր։ Դուք ունեք ձեր տեսակետը այս թեմայով, ինչ է տեղի ունեցողը։ Ընդհանուր առմամբ, երբ որ ասվում են բաներ, տվյալ դեպքում նույն Միքայել Մինասյանի կողմից, որը հաճո չի մեր իշխանությունների մասնավորապես վարչապետի համար, նրանք շատ նյարդայնանում են։ Ես մի քիչ առաջ խոսում էի Արցախի դեպքի մասին, այնտեղ էլ նույն նյարդայնացումը եղավ եւ վարչապետի կողմից եւ արտաքին գործերի նախարարի կողմից։ Հիմա շատ նյարդայնանում են եւ միշտ չի, որ արձագանքը լինում է համարժեք։ Հիմա ասելով նրա մասին, որ ես չեմ պատրաստվում ամբողջ կյանքս հերքել ինչ որ բաներ, եւ ով ինչ ուզում է թող մտածի, եթե մտածում եք անում եմ, ուրեմն անում եմ նմանատիպ բաներ, եթե չէ ուրեմն չէ։ Եվ ես չպտի, ոնց որ դուք ասեցիք, ես չպտի ապացուցեմ, որ ես ուղ չեմ։ Լավ, հետաքրքիր դրսևորում է։ Այսինքն վարչապետը տվյալ դեպքում խոսում է նրա մասին, չնայած մեղադրանքները ուղղորդված են եւ հստակ արտահայտված են, բայց խոսում է նրա մասին, որ ես ունեմ անմեղության կանխավարկած, ես ինչի՞ պիտի ապացուցեմ, որ ես ուղտ չեմ։ Հարգելի պարոն վարչապետ, երբ որ դուք վերջերս ընդունեցիք Ապոլինի գույքի բռնագանձման մասին օրենքը, այդ նույն օրենքով մարդկանց փաստորեն դուք անմեղության կանխավարկածի այդ տիրույթից ուղարկեցիք մեղավորության կանխավարկած, եւ այդ մարդիկ, ես չգիտեմ այդ մարդիկ ովքեր են լինելու եւ ինչքան, բայց այդ մարդիկ ստիպված են լինելու ձեր բարերով ասած ապացուցել, որ իրանք ուղտ չեն։ Այդ դեպքում ո՞նց է։ Ձեր դեպքում, որ դուք պետքա չապացուցեք, որ դուք ուղտ եք, դա հասկանալի է ձեր համար, իսկ մնացածի դեպքում դա այնպես չի։ Բոլորը նույն դաշտում են, եւ պետքա հաշվի առնել, որ ապացուցել, որ դու ուղտ ես, այդքան էլ հեշտ չի։ Նորությունները ձեզ համար երկակի ստանդարտների կիրառումը։ Նորություն չի իհարկե, բայց այդ դրսևորումը շատ բան էր, ակնառու էր, եւ դրա համար ես ուզեցի դրան անդրադառնալ։ Դուք ասեցիք, որ առողջապահական ճգնաժամից բացի մեր երկում կա նաեւ կառավարման ճգնաժամ։ Այս ամենով հանդերձ այն ինչի մասին մենք խոսեցինք այս հաղորդման ընթացքում։ Իշխանափոխության սցենար կանխատեսում եք, թե ոչ, կամ միգուցե ոչ թե ամբողջական իշխանափոխության, այլ կառավարության փոփոխության վարչապետի գլխավորությամբ։ Լավ հարց եք տալիս, լավ շեշտադրումով, որովհետև մենք պատասխանենք սկզբից ձեր հարցի առաջի մասին։ Այո, մենք տեսնում ենք իշխանափոխության սցենար եւ տեսնում ենք դա լուծում որպես եղած իրավիճակում, որովհետև կա ընդհանուր ճգնաժամ եւ կա ճգնաժամ բոլոր ոլորտներում, եւ այս համավարակը խորացրել այդ ճգնաժամը, եւ այդ իմաստով լուծումը մենք տեսնում ենք նոր իշխանությունների ձևավորման ձևաչափում։ Հիմա ոնց ենք մենք դա պատկերացնում։ Մենք պատկերացնում ենք հետեւյալը, որ եղած իշխանությունները ճանաչում են ինչ տապալումը, հրաժարական են տալիս, որից հետո լինում է ազգային համաձայնության իշխանություն, որոշակի ժամանակ, կարգ ժամանակ, կառավարություն, որը նախապատրաստում է արտահերտ ընտրությունը, եւ մենք մեր ժողովրդին տալիս ենք հնարավորություն ընտրությամբ նորից ձևավորել կառավարություն։
Ձեր հարցի երկրորդ մասը, որ կառավարության հրաժարական, այսինքն կառավարության փոփոխություն հրաժարական չէ, դա այդ թեզը շրջանառվում է, եւ այդ թեզում կա հետեւյալ հիմնական կետը։ Կետը այն է, որ հեռանման Նիկոլ Փաշինյանը, մնացածը մնում են, կամ մնացածը հիմնականում մնում են։ Այդ թեզը շատ խնդրահարույց է մի քանի պատճառով։ Առաջինը, եղած ես առիթ եմ ունեցել սա մասին նորից խոսել, բայց դա արժի նորից հստակ նշել։ Առաջինը, Նիկոլ Փաշինյանն է, որը ապահովում է եղած իշխանության լեգիտիմությունը։ Շատ պարզ պատճառով, որովհետև ընտրողները 2018-ի վերջին գնացել եւ ընտրել Նիկոլ Փաշինյանին, ոչ թե գնացել եւ ընտրել են մնացածին, որտեղ մնացածին հիմնականում չեն էլ ճանաչել, այլ գնացել եւ ընտրել են Նիկոլ, այդ քվեն Նիկոլ Փաշինյանի քվենը։ Երբ որ դու հանում ես Նիկոլ Փաշինյանին այդ իշխանության կառույցից, կառույցը դառնում է ոչ լեգիտիմ։ Այնպես որ այդ մոտեցումը կարող է բերին նրան, որ մենք կունենանք ապակայունացնենք ընդհանուր վիճակը եւ նոր վտանգների առաջ կանգնացնենք Հայաստանի Հանրապետության դրա համար։ Նա գնանց Սայատնովայում, ինչպես ասում էին Սերժ Սարգսյանը գնանց Մելիք Ադամյանում, բայց երկրի վարչապետը լինի այլ մեկը։ Չէ, դա տենց չի աշխատի, նորից եմ կրկնում, հենց նույն պատճառով, որովհետեւ այս պատասխանատվությունը տապալման չի կարելի վերագրել միայն Նիկոլ Փաշինյանին։ Տապալման պատասխանատվությունը կառավարման ճգնաժամը վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին եւ ընդհանուր ամբողջ իշխանությանը։ Եվ այսօրվա արդեն խորհրդարանական քաղաքական վիճակը չի համապատասխանում այն վիճակին, որ մենք ունենք մեր հանրությունում։ Լավ, մենք կարող ենք մեզ թույլ տալ նման շռայլություն այս կորոնավիրուսային, այս ճգնաժամային իրավիճակում եւս մեկ ընտրության միջով անցնել։ Չենք քցի երկիրը ցնցումներին։ Տեսեք, եթե մենք լուծումներ չտանք իրավիճակին, ապա մենք իրականում երկիրը կգցենք ձեր ասած ավելի վատ վիճակի մեջ։ Մենք լուծումներ պետք է տանք։ Եվ լուծումները ավելի լավա տալ, եւ եթե դրա անհրաժեշտությունը կա, վիրահատական լուծում տալ, քան թե լուծումը ձգել միջև մեր առողջապահության նախարարի բարերով ասած ռացիենտը տվյալ դեպքում երկիրը կկանգնի օր հասական վիճակի առջև։ Այնպես որ մենք լուծումը տեսնում ենք իշխանապահության մեջ եւ իշխանապահության գործընթացը տեսնում ենք բնականոն ձևով ժողովրդավարական արտահերտ ընտրություններով։ Առաջարկել եք կամ փորձելու եք առաջարկել երկրի իշխանություններին բացատրել, հասկացնել, որ իրականում իրավիճակը այդքան էլ լավ չէ, որքան որ դուք եք ուզում տեսած լինել, հարգելի իշխանություններ։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, մենք հիմա օրինակ ես հանրային դրսևորումում իմ խոսում եմ, հիմնավորում եմ այդ դրույթը եւ խոսում եմ դրա մասին եւ առաջարկ ենք անում այդ ճանապարհով գնալու։ Մեր իշխանությունները դժբախտաբար որպես կանոն չեն լսում եւ որևէ մեկին, բացի իրենք իրենցից, չեն ճանաչում որևէ մեկին, բացի իրենք իրենցից, մինչեւ այն պահը, որ խիստ ծաներ իրավիճակում չեն հայտնում։ Ուղիղ կապ ոնց որ թե չունեցող բան ասեմ, բայց կարծում եմ դա հետաքրքիր իրենց հատկորոշ դրսևորումը։ Ընդհանրենք, երբ որ սահմանադրական, այսպես ասած, հանրակվեն էին անում, իրենք կարծում էին, որ իրենք կարող են դա անել եւ ունեն դրա համար անհրաժեշտ ներուժը եւ չդիմեցին Վենետիկի հանձնաժողովին։ Երբ որ հիմա այդ խնդիրը կանգնելա եւ իրենք ունեն անհրաժեշտություն օգնության, դիմում են Վենետիկի հանձնաժողովին, ասինքն եւ առաջի փուլում, երբ որ անում են Նիկոլ Փաշինյանը նույնիսկ անհարգալից վերաբերմունք ցույց տվեց նույն Վենետիկի հանձնաժողովի նկատմամբ։ Հիմա մենք եկել ենք վիճակի, որ պետք է կա հույս ունեմ, որ իշխանությունները կլսեն, եւ եթե լսեն, եւ այդ գործընթացը սկսեն հիմա, այսինքն նոր արտահերտ ընտրությունների կազմակերպում եւ նոր իշխանությունների ձևավորում, ապա նրանք կարծում եմ դեռևս կարող են եւ հնարավորություն ունենալ նոր խորհրդանան ինչ որ կարգավիճակով լինելու։ Միատնություն արվի ազգային համաձայնության կառավարություն ձևավորվի, հետո միատնություն։ Չէ, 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 դա խոսքը դրա մասին չի։ Ազգային համաձայնության կառավարությունը պետք չի ընտրությամբ լինի։ Ազգային համաձայնության կառավարությունը կարող է լինի հենց ազգային համաձայնությամբ, որի խնդիրները կլինեն սահմանափակ, հիմնական պարլամենտը կընտրի այդ։ Այո, հիմնականում նրա նպատակը կլինի արտահերտ ընտրությունների նախապատրաստումը։ Ընտրությունը բնականաբար միապետք պետք է լինի եւ պետք է լինի նույնիսկ ընդգրկում ժողովրդավարական բոլոր չափանիշներով։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսք իրավունքն էր, դրանից օգտվեց Արա Հակոբյանը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր, օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։